անմիջապես կապի մեջ ենք մեր իրանցի գործընկերների հետ եւ տեղեկացնում ենք իրենց զարգացումների վերաբերյալ, հաշվի ենք առնում իրենց գայունությունները, իրենց շահերը հաշվի առնված են եւ այս առումով շատ կարեւոր է նշել, որ Իրանի արտգործնախարարությունը, այդ թվում Իրանի արտգործնախարարը բազմիցս նշել է, որ այս նախագիծը իրենց կարմիր գծերը հաշվի առնում է եւ նաեւ հնարավորություններ է ստեղծում իրենց համար, ես կարծում եմ սա ուժի մեջ է։ Իսկ պարոն Ռուբինյան, այդ դեպքում ինչու են նման հայտարարություններ ըստ ձեզ հնչում, ինչն է խնդիրը, եթե բարմերաբար նաեւ դուք եք պարզաբանել, որ պետք է հաշվի առնենք Իրանի ընդհանրապես ցանկացած երկրի պաշտոնական դիրքորոշում հայտնում է տվյալ երկրի արտգործնախարարությունը։ Մենք հիմնվում ենք Իրանի արտգործնախարարության հայտարարությունների վրա։ Այսինքն կարող ենք ասել, որ այս մտահոգությունները, որ այս մյուս թևից են հնչում, այդքան էլ չի անհանգստացնում Երևանին։ Մենք կարող ենք ասել հետևյալը, որ բացառվում է Հայաստանում լինի որևէ նախագիծ, որը կհակասի Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ չի լինի Հայաստանի լիակատար իրավազորության ներքո։ Մենք հաշվի առնում ենք մեր հարևանների բոլոր կենսական շահերը եւ Իրանի դեպքում ընդհանրապես այդ շահերը Հայաստանի հետ մեծամասամբ համընկնում են։ Մենք չենք կարծում, որ կա որևէ անհանգստանալու բան եւ այս առումով ընդհանրապես կապի մեջ ենք մեր բոլոր գործընկերների հետ եւ մեզ ուրախացնում է այն փաստը, որ Իրանի արտգործնախարարությունը բազմիցս նշել է, որ այս հարցում իրապես միջանցքի խնդիր չկա եւ Իրանի կարմիր գծերը նույնպես հաշվի առնված են, որովհետեւ իրական դա ոչ միայն Իրանի կարմիր գիծն է, դա առաջին Հայաստանի կարմիր գիծն է, որ Հայաստանի տարածքով արտատարածքային միջանցք չի լինելու։ Պարոն Ռուբինյան, Ռուսաստանից եւս այս առումով հայտարարություն կա, ասում են, որ Մոսկվան պատրաստ է Երևանի հետ քննարկել այսպես կոչված թրիթի երթուղին, նշում են, որ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը կոնցեսիա ունի Հայաստանի երկաթուղային ցանցի կառավարման համար եւ որ Հանրապետությունով ասում են նաև ռուսական երկաթուղին, այսինքն համատեղում են նաև, ասում են, արդյոք Ռուսաստանի ներկայության մասով քննարկումներ կան ԱՄՆ-ի։ Ինչի մասով, չէ, չկան։ Ներկայության չկան։ Իսկ ինչպես են իրենք մասնակցություն ունենալու։ Նման քննարկում չկա։ Իսկ այնտեղից հնչող հայտարարությունները ուղղակի ցանկություններ են, ինչպես կպատասխանեն։ Չգիտեմ, չունեմ մեկ, չեմ կարող բացատրել։ Այսինքն ցանկություն չկա, պարոն Ռուբինյան, թե քննարկում։ Ինչի մասն է խոսքը, ես չեմ հասկանում։ Իրենք ասում են պետք է մասնակցություն ունենան։ Բացառում եք, որ այդ նոր կառուցվող երկաթուղի։ Բայց խոսում եմ մարդու հետ։ Ինչի մեջ։ Նրանք ասում են պատրաստ են քննարկում ունենալ։ Շատ լավ, ուրախ ենք, որ պատրաստ են քննարկումների։ Ուրախ ենք, որ պատրաստ են քննարկումների։ Մենք էլ ենք պատրաստ։ Ինչի։ Այդ քննարկում։ Ինչ քննարկում։ Պարոն Ռուբինյան, Ինչ ասաց։ թրիփ նախագծում իրենց ներգրավվածության։ Նման քննարկումներ չկան։ Ռուսական ընկերություն անվանական համանում եք։ Սիրելիներս, ուզում եք 160 անգամ ասեմ, նման քննարկումներ չկան։ Բացառում եք, որ նոր կառուցվող։ Ես հիպոթետիկ հարցերի չեմ պատասխանում։ Պարոն Ռուբինյան, ես հարցում եմ ձեզ։ Այո, շատ լավ։ Լսում եմ ձեզ։ Արդյոք մինչև տարվա ավարտը, ինչպես բազմիցս հայտարարվել է, կաթողիկոսին հեռացնելու գործընթացը կավարտվի։ Որտեղ ով է հայտարարել, որ կաթողիկոսին, եթե հավանաբար կաթողիկոս ասելով նկատի ունեք Կտիչ Ներսյանին, ով է հայտարարել, որ մինչև ով է հայտարարել, որ մինչև տարվա ավարտ, ով, անուն ազգան։ Հավանական համարում եմ։ Հավանական համարում եմ ընդհանրապես, որ Կտիչ Ներսյանը, այսպես ասեմ, հավանական չեմ համարում, որ Կտիչ Ներսյանը որևէ ձև ունի իր ձևով կամ այլ ձևով որևէ ձև ունի մնալու կաթողիկոսական գահին, որովհետև ինքը չի կարող մնալ այդ գահին։ Կամանորի գիշերը։ Ես կարծում եմ ինքը կհեռանա։ Քրիստոնեաբար։ Մի քիչ բացենք, պարոն Ռուբինյան։ Ինչ կա, Աստվածաշունչը կարդացեք կբացվի։ Իսկ Ամանորի գիշերը շնորհավորանքը ցուցադրվելու է, թե այս տարի Ում շնորհավորանք։ կաթողիկոսի։ Ես կարծում եմ թափուր է մեր կաթողիկոսական գահը։ Կարող ուրիշ հոգևորականի տեսնենք օրինակ։ Չգիտեմ, ես ոչ հմերիկում եմ աշխատում, ոչ էլ հոգևորական եմ։ Պարոն Ռուբինյան, ԿՎ-ում սկսվել է տեխնացուների հետ երկխոսությունը կամ հարցաքննություն, հարցապատասխան քննություն, չգիտեմ, դուք գիտեք ինչպես ձևակերպեք։ Ինչ նորից կասեք։ Ձեր տեխնացուների հետ։ Հա, ինչ հարցաքննություն, ինչ նկատ։ Երկխոսություն եք սկսել հարց ու պատասխան։ Հա, հարցաքննություն բառը օգտագործեցիք, հա։
Բայց ինչի եք դուք օրինակ այդպես բառեր օգտագործում։ Հարցաքննություն կարող է օրինակ հայ ազգային կոնգրեսում լինի, ինչի եք դուք այդպես բառեր օգտագործում։ Մենք ձեր մոտ տպավորություն ենք թողել հարցաքննողների, հա։ Քննողների Ոչ էլ քննողների։ Հա։ Ոչ էլ երկխոսություն է։ Մենք ի տարբերություն Հայաստանի կուսակցությունների գերակշիռ մեծամասնության, ես կասկածում եմ, որ նույնիսկ ի տարբերություն բոլոր մյուս կուսակցությունների ունենք նախընտրական ցուցակի ձևավորման ժողովրդավարական համակարգ, երբ որ նախընտրական ցուցակը ոչ թե ձևավորում է մեկ մարդ կամ մեկ վարչություն, այլ մենք ունենք հստակ ընթացակարգ, որ մարդիկ կուսակցականները, իդեպ նաև ոչ կուսակցականները կարող են առաջադրել իրենց տեխնացությունները ցուցակում ընդգրկվելու համար։ Հետո վարչությունը հանդիպում է տեխնացուների հետ, ունենում է նախնական քննարկում, որի արդյունքում իրականացնում է տեխնացուների գրանցում։ Հիմա մենք այդ փուլում ենք։ Հիմա շարունակեք ձեր հարցը։ Քանի տեխնացի օրինակ արդեն 300-ից ավել է դիմել։ օրինակ արդեն որոշել եք ձեր այս ցուցակից մարդկանց, Քանիսին եք լսել, քանիսին օրինակ Արի Սարոյանյան, Հայկ Չէ, Սարգսյանը, քանի որ գործընթացը չի ավարտվել, ես հիմա չեմ ուզում հստակ ասեմ ով է գրանցվել, ով ոչ, գործընթացը շարունակվում է։ Շատ լավ, ինչ եք հարցնում, Բարուբինյան, եթե գաղտնիք չէ այդ Հարցաշարի մասին է։ ինչ եք հարցնում, հարցաշար այսպես ասած ինչի Բարևարկության հետ կապված հարցեր, այսինքն միտքը հետևյալն է, քանի որ նախընտրական ցուցակը կազմվելու է համաժողովի կողմից, նախ պետք է տեխնացուներին գրանցել, որպեսզի իրենք մասնակցեն քվեարկությանը։ Եվ գրանցման հիմք է հանդիսանում մինիմալ շեմ, այսինքն շեմ, որը վարչությունը համարում է, որ տեխնացուն հաղթահարում է գրանցվելու եւ քվեարկությանը մասնակցելու։ ինչ հարցերի միջոցով։ Դե ըստ իրավիճակի, ըստ տարբեր հարցեր, տարբեր կաթողիկոս նախ եթե կաթողիկոս ասելով նկատի ունեք Կատրիչ Ներսյան, ոչ ամենևին ինքը մեր քննարկումների առարկա չէ տեխնացուների գրանցման հարցը։ Տարօրինակ հարց եք տալիս։ Փաշինյանի նվիրվածության չափն եք որոշում։ Ախր նայեք, օրինակ կարող է Հայաստան դաշինքում կամ Ռոբերտ Քոչարյանին պատկանող լրատվամիջոցներում մարդկանց գնահատում են ըստ Քոչարյանի նվիրվածությամբ։ Քաղաքացիական պայմանագիր, ներողություն։ Քաղաքացիական պայմանագիրը կուսակցություն չի, որը հիմնված է մեկ մարդու շուրջ։ Քաղաքացիական պայմանագրում քաղաքացիական պայմանագիրը, այդպիսի կուսակցություն չի, քաղաքացիական պայմանագիրը, օրինակ, չգիտեմ, այլ նախկին, այսպես կոչված նախագահների կուսակցությունների պես չի, որտեղ բոլորը այո, ի տարբերություն շատ քոչարյանական կուսակցությունների եւ լրատվամիջոցների քաղաքացիական պայմանագրում մարդիկ կարող են տարբեր կարծիքներ ունենալ։ Նիկոլ Փաշինյանի ասած չանել ու մնալ կուսակցական։ Այո, դրա վառօրինակ։ Հովիկ Աղազարյանը վառ օրինակն է մարդու, որը ներկուսակցական լուրերը հայտնել է լրատվամիջոցներին, փակ տեղեկատվությունը։ Դրա համար ինքը դա հանցագործություն չի, բայց ինչքան գիտեմ, որ Հովիկ Աղազարյանը մեղադրվում է կաշառք ուզելու մեջ, բայց դա թող դատարանը։ Չեմ կարծում, որ դրա վերաբերյալ դատական գործ։ Չգիտեմ, դուք ավելի լավ եք հետևում, բայց ինչ եմ ուզում ասել, եթե դուք ձեր հարցերով ուզում եք ենթատեքստ դնել, որ ԿՊ-ն այնպեսի կուսակցություն է, որտեղ ամեն ինչ չափվում է Փաշինյանի նվիրվածությամբ, դուք կարծում եմ այս դեպքում դատում եք ձեր սեփական ներողություն արտահայտությանս համար չհասկացության աստիճանը։ Չէ, նկատի ունեմ ձեր նկատի ունեք։ Եվ լավ չարտահայտեցի իրոք։ Նկատի ունեմ ձեր մտքի փչացվածության աստիճանը։ Չէ, որովհետև դուք շատ վիրավորական ենթատեքստ եք դնում ձեր հարցերի տակ։ Նվիրվածությունը վիրավորական արտահայտություն։ Այո, որովհետև դուք ենթատեքստում Դե ես դնում նրանց եք։ հետո կհարցնեմ իրեն, ձեզ նվիրված դիներ ովքեր ձեզ նվիրված են, դա վիրավորված։ Չէ, տեսեք էլի բան։ Փաշինյան պիտի հասնի դա։ Օրինակ Ռուբինյանի նվիրվածությունը օրինակ կարող եք հարցնել, բայց կրկնում եմ, դուք ձեր
հարցի տակ դնում եք մանիպուլյատիվ եւ վիրավորական ենթատեքստ, որովհետեւ ես ձեզ չեմ հարցնում, չէ, օրինակ ձեր գլխավոր արժանիքը ձեր բանում, ձեր խմբագրությունում, միթե ձեր խմբագրին կամ ձեր լրատվամիջոցի տիրոջը նվիրվածությունն է։ Ինչով է։ Բայց ամեն դեպքում ներողություն եմ խնդրում, իրոք երևի լավ չհնչեց մեկնաբանությունից, բայց հասկացաք ինչ նկատի ունեմ։ Ասում եք նաև բարեվարկությունն է հաշվի առնում, կարող եք մի քիչ մանրամասնել, կոնկրետ ինչ մասերով։ Չէ, չեմ կարող, ընդհանուր բարեվարկության մասին է խոսքը, բայց ոչ միայն բարեվարկության, ընդհանրապես թե պրոֆեսիոնալ որակների եւ ամեն ինչ։ Պարոն Ռուբինյան, եկեք Էֆեկտիվությունը նախորդ գործունեության եւ այսպես շարունակ։ Պարոն Ռուբինյան, կայակաղասի հայտարարության հետ կապված ԵՄ-ին, որ դիմել եք արտաքին ազդեցության վերաբերյալ, ինչ սպառնալիքներ եք նկատի ունեցել, ինչ եք դրել դրա հիմնավորման հիմքում։ Ուզում ենք մի քանի սպառնալիքի մասին իմանալ։ Դե սպառնալիքները հայտնի են, այսինքն դու չեք տեսնում, որ Հայաստանի ներքաղաքական դաշտում կան դրսևորումներ, որոնք կարող են մեկնաբանվել որպես միջամտության փորձ կամ չեք տեսնում, որ ապատեղեկատվական արշավներ են տեղի ունենում մեր լրատվական դաշտում, չեք տեսնում օրինակ, որ բացվում են կայքեր, բառից բուն իմաստով, ասենք 2 օր կայք է բացվում, մի հատ անգլալեզու, որտեղ ինչ որ սենսացիոն ֆեյք լուր են գրում, օրինակ, չգիտեմ, Փաշինյանը Կանադայում տուն է գնել կամ ինչ են ասում, Հայաստանում Էրդողանի հրամանով կառուցվելու է 12 մզկիթ։ Այս լուրերը ինչ որ նորահայտ անգլալեզու կայքում գրվում են կամ ինչ որ թուրք լրագրող է գրում, մի վայրկյան, օրեր անց օրինակ դա հայտնվում է մեր հայկական լրատվամիջոցների էջերում։ Չէ, էլի կարող է լինել, չգիտեմ, ապօրինի ֆինանսների օգտագործում։ Ինչ կա, որ հիմա ռեալ անհանգստացնում է։ Ինչպես է դա վերահսկելու օրինակ։ Հարցը անհանգստացնել, չանհանգստացնելու մասին չի։ Տեսնում ենք հավանականություն, որ կարող է լինել միջամտության փորձ եւ այդ միջամտությունը կանխելու մեր գործիքակազմը մեծացնում է։ Որտեղից միջամտության փորձ։ Օրինակ Եվրամիությունից ասում են Ռուսաստանից։ Կիսում եք իրենց։ Ես չեմ լսել, որ իրենք այդպիսի բան ասեն։ Դատարանը վարչական Ես ասում եմ ցանկացած արտաքին միջամտության փորձ։ Բայց մեր իրավապահները չեն կարող դա կանխել։ Մեր իրավապահները չեն կարող։ Կարող են, բայց Եվրամիության իրավապահները չեն կարող կանխել։ Պարզի որ մեր իրավապահները պիտի կանխեն։ Խոսքը փորձի փոխանակման, չգիտեմ, մեթոդների փոխանակման մասին է։ Պարոն Ռուբինյան, վարչական դատարանը որոշել է, որ 20 թվականի ռազմական դրության ժամանակ կառավարությունն անհիմն է արգելել հավաքներն ու քննադատությունը։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք չափազանցված չի եղել այդ շրջանում ընդդիմադիրներին թույլ չտալ միտինգներ անել։ Դատական գործի մասով չեմ մեկնաբանի, որովհետև վերջին ատյանին չի հասել, որքան հասկանում եմ, տեսականորեն կարող է եւ բողոքարկվել վճռաբեկ դատարանում, իսկ քաղաքականապես, եթե հացը քաղաքական առումով եք տալիս, արդյոք ես համարում եմ, որ 2020 թվականին համաչափ չեն եղել սահմանափակումներ, չեմ համարում, ես համարում եմ, որ պատերազմական իրավիճակում այդպես էլ պիտի լիներ։ Դատարանի այս բանը հետևություններ չեք անում, որ սահմանափակվել է ընդդիմադիր։ Որ դատարանի մասով չեմ մեկնաբանի, որովհետև դեռ վճռաբեկ տեսականորեն կարող է վճռաբեկ դատարանում բողոքարկվել։ Պարոն Ռուբինյան, 2 շաբաթ առաջ երբ հրապարակվեցին Լեռնային Ղարաբաղի բանակցային փաստաթղթերը, այդտեղ բացակայում էր QST-ի բանակցային փաստաթղթը։ Ընդդիմությունից արձագանքելով ասացին, որ հրապարակեք այդ փաստաթուղթը, ինչու՞ չեք հրապարակում։ Այո, եւ պատասխանը կառավարության եղավ այն, որ իրենց տիրապետության նախկին դեսպան կա եւ ցանկության դեպքում դուք կարող եք հարցում հետաքրքիր է այս ընթացքում չգիտեմ առաջին անգամ լսում եւ ձեր նշած անձի որևէ հայտարարության ես երբեւե լուրջ չեմ վերաբերվել եւ լուրջ չեմ վերաբերվում եւ զարմանում եմ որ ոնց է այդպեսի անձը ընդհանրապես դեսպան եղել դա շատ խոսուն է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի վերաբերյալ Այդուհանդերձ պարոն Ռուբինյան այդ փաստաթուղթը հայտնաբերելու ուղղությամբ կառավարությունը ջանքեր գործադրում է այդ փաստաթուղթը կառավարությունը հրապարակել է այն փաստաթղթերը որոնք կան իրենց տիրապետման ներքո այսինքն իրենց մոտ
ինչ կա, հրապարակվել է, ինչ չկա, չի հրապարակվել, որովհետև չկա։ Եթե Քոչարյանը պնդում է, որ այդպիսի փաստաթուղթ կա, թող հրապարակի։ Ձեր գործընկեր Արթուր Խաչատրյանը իր Facebook-յան էջում այդ փաստաթղթի ոչ պաշտոնական արված առաջարկների քսերակոպիայից մի հատված Չէ, ինքը չի ասել դա ինչ է։ Ես երբ որ իրեն հարցրեցի, ասի դրա դա օրիգինալից արված քսերակոպիայի կտորն էր, որ հրապարակել, ասաց այո։ Դե չգիտեմ, թե ուրեմն մանրամասնի ինչ նկատի ունի, այդ ինչ փաստաթուղթ է, չգիտեմ, չեմ տեսել ես իր հրապարակած։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն։